Մեկի մասին գրել էի մի քանի օր առաջ, ինչ գրել եմ տերեմ, իդեպ իմ մասնակցությամբ եւս մեկ հաղորդում չի հերարցակվել, կարծեմ կոչվում է կապրենք կտեսնենք, գիտեք ինչու, գամ սկզբից, թեման տաքսիստների մասին էր, մի քանի անգամ գրառում էի արել, հրավիրեցին, հրավիրողը շատ կիրթ կին էր, ընդհանրապես երբ ես գնում եմ ինչ-որ հաղորդման, ինձ հենց սկզբից կարևոր է հրավիրողը, դա կանխակալություն է, մի խոսքով, դժոխքը սկսվեց հանդերձարանում, Հայաստանի հանրային հեռուստատեսությամբ հաղորդում վարողները ջարջրտվում էին բացառապես ռուսերենով, գավառական ու տգետ ռուսերենով, ես ձեզ հավաստ ստացնում եմ, մեր Մայլի Նանարը, որը տրիկոտաժի երեկոյան դպրոցի 8-ամյա կրթություն ունի, ավելի լավ է խոսում ռուսերեն, քան դրանք, պրովինցիալ սնոբների հավաքածուն։ Հարցնում են, թե ինչպես ինձ ներկայացնեն եթերում, ասում եմ քաղաքացի Վահրամ Թոքմաջյան, 25 րոպե սպասում եմ տաղավարում, մինչև կանեն իրենց տափակումորները, տաքսիստների եւ իրենց քաղաքի, Երևանի մասին։ Դա արդեն ազդեց իմ նյարդային համակարգի բոլոր բջիջների վրա։ Ըստ այդ մարդկանց, ծավում կամ նոեմբերյանում տաքսիստ չկար։ Իրենք ունակ չեն մինի կենտրոնից բացի այլ բան տեսնել, ու ինձ հրավիրում են տաղավար։ Գիտեք ինչպես էին հասկացել քաղաքացի Վահրամ Թոքմաջյանը, քաղքի տղա, իսկ ավելի կոնկրետ Էրևանցի, ու գրեթե այդ ձևը ներկայացնում են։ Բնականաբար չխուսափելով տեսախցիկների արկայությունից ես ասում եմ իրենց մասին այն ինչ մտածում եմ։ Իհարկե հետո գիտեի, որ ինչպես եղել է այլ անգամներ եթեր չի գնալու։ Հիմա դուք ինչու եք զարմանում, որ վարչապետի ուղերձի անհաջող կադրերն այդ մարտիկ սլիվ են տվել։ Այդ մարտիկ մարտի 1-ի կադրեր են կեղծել ու մեզ ներկայացրել որպես վերջին նարկամաններ։ Նրանցից շատերը դեռ աշխատում են, մի զարմացեք։ Երբ որ ասում եք կադրային ջարդ չի լինելու, լավ մտածեք դա ասելուց առաջ։ Բոլոր պետական օղակները սլիվեր են անում։ Էլի գլխով եմ պատասխանատու ասածիս համար, ու ինձ համար ոչ այնքան ցավալի է, որ ինֆո են տալիս նախկիններին, այլ հատկապես դրսի ուժերին։ Սրանից հետո հույս ունեմ, որ մի քիչ գոնե լուրջ կմտածեք, անգամ Լենինը, որի ժամանակ հեռուստատեսությունը մի սպիտակ սավան էր, հասկանում էր դրա արժեքը։ Հուդայի համբույրը Գարեգին II-ին։ Ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը հայտնվել է քննադատության եւ պաշտպանությունների բովում, թեև խորքային առումով բավական բարդ է գնահատել, թե որն է քննադատություն կամ առնվազն, կա պաշտպանություն թե ոչ, որովհետև այնպես ինչպես կաթողիկոսին են պաշտպանում առնվազն որոշակի անձինք, խմբեր եւ շրջանակներ, Հուդան էր համբուրում փրկչին, մատնելով նրան հռոմեացի զինվորներին։ Ռոբերտ Քոչարյանի վերաբերյալ արդեն հայտնի հայտարարությունը դարձավ վեհափառի հանդեպ կոշտ քննադատությունների ալիքի պատճառ։ Հայաստանում իրավիճակը վաղուց, ընդ որում հեղափոխությունից առաջ այնպիսին է, եւ վեհափառն էլ այնքան բազմափորձ, որ հազիվ թե նա չէր պատկերացնի, թե ինչ արձագանք կարող է լինել իր կոչից հետո, բայց նա գնաց դրան, եւ ըստ ամենայնի ուներ դրան գնալու ծանրակշիռ պատճառ։ Անշուշտ քրիստոնեական բարոյականությունն ու մարդասիրությունը ծանրակշիռ պատճառ են որևէ մարդու համար, առավել ևս հոգևոր առաջնորդի, բայց այս դեպքում էլ իրադրության ակնհայտությունն այն աստիճանի է, որ վեհափառը հազիվ թե չպատկերացներ, որ իր կոչից մարդասիրությունը չի շահելու, որովհետև այդ առումով Հայաստանում խորքային խնդիրներ կան վաղուց։ Մարդասիրությունն իր զգալի մասով մնացել է հանրային թերթակարային շերտերում և հորդում է միայն արտարոց իրավիճակներում, և դրա պատճառները պետք է փնտրել իդեպ նաև եկեղեցու տարիների գործունեության մեջ, իհարկե այն կառավարող համակարգի համատեքստում, որի դեֆակտո մաս էր նաև ՀԱԵ կառույցը։ Օրինակ, պատճառ արժե փնտրել գուցե մի շատ պարզ իրողության մեջ, երբ հիշվում է օրինակ նախկին վարչապետ Տիգրան Սարգսյանի պարզ մարդկային լեզվով ասվածը, որ աղքատության մեծ խնդիր ունեցող երկրում չի կարելի հարստություն և ուժ ցուցադրել, դա հակաքրիստոնեական է, բայց չի հիշվում այդպիսի պարզ ու մարդկային լեզվով որևէ կոչ ՀԱԵ ղեկավարությունից։ Սրանք խորքային ուսումնասիրման ենթակահարցեր են, այդ թվում նաև Գարեգին II-ի համար։ Հետաքրքիր է, իդեպ, այդ առումով ինչով է զբաղված Մայրաթորում 2-3 տարի առաջ ստեղծված բաժինը, որի նպատակը եկեղեցու հանրային ռազմավարության շուրջ աշխատանքն էր։ Նոր ռազմավարությունը ՀԱԵ-ի համար անհրաժեշտություն եւ ամենևին ոչ թավշյա հեղափոխությունից սկսած։ Նոր ռազմավարության նվազագույն մեկնակետը ապրիլյան քարորիա պատերազմն է, սակայն ավելի լայն առումով հիմնավորապես փոխվող աշխարհն ու աշխարակարգը։ Միաժամանակ հարց է առաջանում. ՀԱԵ ղեկավարության վարկագիծը թելադրվում է իրողությունների համարժեք գնահատման, թե նախահեղափոխական համակարգային իրողությունների ուժով։ Առայժմ ակնառու է երկրորդի ուժը, ինչի վկայություն դարձավ նաև Գարեգին II-ի հայտարարությունն ու դրա շուրջը ստեղծված վիճակը, ընդ որում անկասկած իր ամբողջ ցավալիությամբ և անընդունելիությամբ հանդերձ հանրային որոշակի շերտերի կոշտ արձագանքը թե ՀԱԵ, թե անձամբ կաթողիկոս Գարեգին II-ի համար ամենևին խնդիր չէ, խնդիրը ամենևին դա չէ։
Եվ դա կաթողիկոսի պաշտպանության համատեքստում դարձնելով գլխավոր խնդիր որևէ մեկը, թե Գարեգին Բ-ին, թե ՀԱԵ-ին, ամբողջապես մատուցում է այսպես ասած արչի ծառայություն, որովհետև շեղում է գլխավոր խնդրից. Որովհետև գլխավոր խնդիրն իրականում շատ ավելի լուր է իր դրսևորման մեջ. Գլխավոր խնդիրը աղմուկը եւ գազրելի արձագանքները չեն. Գլխավոր խնդիրը հանրային գերակշռող մասի լռությունն է, ինչը ՀԱԵ-ի անհամարժեք հանրային քաղաքականության հետևանքն է։ Եվ իհարկե գլխավոր խնդիրը պաշտպանությունն է, այն մարդկանց, որոնք ունեն ՀԱԵ-ին եւ Գարեգին երկրորդին պաշտպանելու մեկ արդյունավետ ձև՝ չպաշտպանել եւ չսատարել նրան, որովհետեւ այդ մարդկանց պաշտպանությունը ունի լիովին հակառակ էֆեկտ։ Այդ մարդկանց պաշտպանությունն այլ բան չէ, քան Հուդայի համբույր կաթողիկոսին, թույլ չտալով ՀԱԵ-ին բացել աչքն ու նայել իրական խնդրին, իրական լուծումներ գտնելու հաստատակամությամբ։ Ինչու էր Սերժ Սարգսյանը գնացել ԱԱՑ, նոր գործ, թե գաղտնի հանդիպում Քոչարյանի հետ։ Առաջին լրատվականի տեղեկություններով Սերժ Սարգսյանի դեմ, բացի արդեն դատարան հասած դիզ վարելիքի գործից, ևս մեկ քրեական գործ կա հարուցված, որը վերաբերվում է կաշառք ստանալուն։ Կայքի տեղեկություններով այդ գործով մի գործարար ցուցմունք է տվել և ասել, որ 7 միլիոն դոլար արձերն կաշառք է տվել Սերժ Սարգսյանին, թե ով է այդ գործարարը կայքին չի հաջողվել պարզել։ Ուշագրավ է, որ երրորդ նախագահի պաշտպանը չի հերքել, որ Սարգսյանը կոնկրետ քրեական գործով եղել է ԱԱՑ-ում, իհարկե ներկայացնելով իրադարձությունների իր վարկածը։ Երրորդ նախագահի փաստաբան Ամրամ Մակինյանը Facebook-յան իր էջում գրել է, որ անցյալ շաբաթ Սերժ Սարգսյանը ՎԿ-ի դատավարական կարգավիճակով հարցաքննվել է ԱԱՑ քնչական դեպարտամենտում քննվող մի գործով, չմանրամասնելով թե ինչ գործ է։ Փաստաբանն ընդգծել էր, որ այդ գործը չի վերաբերվում կաշառք ստանալու առերևույթ դեպքին, ինչի մասին գրել էր Մամուլը։ Մակինյանը նաև ապատեղեկատվություն էր որակել այն լուրերը, թե երրորդ նախագահի դեմ նոր քրեական գործ է հարուցվել։ Ֆորմալ առումով դատախազությունը հաստատում է Սարգսյանի պաշտպանի պնդումը։ Բացի այն քրեական գործը, որը գտնվում է դատարանում, Սերժ Սարգսյանը կասկածյալի կամ մեղադրյալի կարգավիճակ որևէ այլ քրեական գործով չունի։ Լրագրողներին տեղեկացնում է գլխավոր դատախազի խորհրդական Գոր Աբրահամյանը, միաժամանակ ընդգծելով, որ նախաքննական մարմիններում կան վարույթներ, որոնք կարող են առերևույթ առնչություն ունենալ Սերժ Սարգսյանին։ Դատախազությունն այլ մանրամասներ չի հաղորդում, սակայն տողատակում ըստ էության չի էլ բացառում, որ շուտով երրորդ նախագահին կարող են առաջադրվել նոր մեղադրանքներ։ Զուգահեռաբար Մամուլը գրել էր, թե անցած շաբաթ Սերժ Սարգսյանի ԱԱՑ այցելությունը բոլորովին այլ նպատակ է ունեցել, մասնավորապես, որ հարցաքննությունը ընդամենը պատրվակ է եղել, որպեսզի Սերժ Սարգսյանը մուտք գործի ԱԱՑ-ի շենք և Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկում հանդիպի Ռոբերտ Քոչարյանին։ Այս տեղեկատվությունը բավականին արագ տարածվեց, ինչքան էլ որ երկրորդ և երրորդ նախագահների գրասենյակները համառորեն հերքեցին նման հանդիպման փաստը։ Իրավմամբ կարելի է պնդել, որ ավարտվող շաբաթվա ընթացքում Սերժ Սարգսյանը լրահոսի հերոսն էր։ Ապրիլյան պատերազմի հանգամանքները ուսումնասիրող խորհրդարանական քննիչ հանձնաժողով նա գնաց հերոսական ակորդով, խոստովանենք, բավականին խելամիտ քաղաքական քայլ կատարելով, ինչը առնվազն կարող է լեգիտիմացնել նրա կարգավիճակը որպես ընդդիմության մի սեգմենտի ղեկավար, մանավանդ որ բոլորը հիմա սպասում են խոստացված ասուլիսին։ Սակայն Սարգսյանի քաղաքական շաբաթը ստվերվեց կրիմինալ ստվերով, որը համառորեն նրան ուղեկցելու է նաև ընդդիմադիր կարգավիճակում։ Եվ սա օրինաչափություն է, որովհետև Սարգսյանի իշխանությունը ավելի շատ նմանվել է քրեա օլիգարխիկ համակարգի։ Հեղափոխությունից հետո Սարգսյանը զրկվեց իշխանությունից, սակայն ոչ կրիմինալ հետագծից։ Ինքնին հասկանալի է, որ նրան հենց այդպիսին է ընկալում հասարակության զգալի մասը, մանավանդ որ 2018-ից հետո ՀՀԿ-ն և հին համակարգը առհասարակ իրական ռեբրեդինգի չենթարկվեցին, հանրային գիտակցության մեջ մնալով մերժվածի կարգավիճակում։ Դիմում եմ Նիկոլ Փաշինյանին։ Պարոն Փաշինյան, ձեր թավիշից մենք ավելի շատ հիվանդություն ձեռք կբերենք, քան կորոնավիրուսից։ Պարոն Փաշինյանին փոխանցեք, որ մարդիկ դեպրեսիայից ավելի շատ հիվանդություններ են ձեռք բերում, քան երկրում մի շարք վիրուսների բակտերիաներից։ Ես չեմ հասկանում, վարչապետը իրոք չի զգում, որ կադրային ջարդը և տոտալ փոփոխություններն անհրաժեշտ են, երբ իրիսկ շրջապատի մարդկանց 10-ից 7-ը աշխատում է, իրեն և պետությանը հակա։ Լավ, նյուժելի չի տեսնում, որ ողջ շուրջ բոլորը սաբոտաժ են իրականացնում,
Եթե նման օպերատորը լրատվական աղբյուրը պատրաստ է նման սաբոտաժի, ապա ինչքանով վստահ լինենք, որ այդ նույն միկրոֆոնը չի կարող կորոնավիրուսի բակտերիաներով մուտք գործած լինել կառավարական շենք։ Իսկ տեսանյութի միջարկ բացասական բաներից ես ուղղակի զերծ կմնամ, քանզի ոչիսները դրանք միանշանակ բաց չեն թողնի։ Հարգելի պարոն Փաշինյան, վերջ տվեք Թավիշին, տոտալ գործողություններ իրականացրեք, վաղը շատ ուշ կլինի։ Արդեն տպավորություն է, որ եթե դուք ինչ-որ մեկին նամակ գրեք, ապա պետք է նամակը հին դարաշրջանի մեթոդներով փոխանցեք, դե ասենք աղավնու միջոցով, իսկ այն, որ ձեր պրոտոկոլի պետը նույն Սերժի պրոտոկոլի պետն է, դա ևս բավականին մեծ տեղիք է տալիս, որ կարծենք, թե ինչքան շատ տեղեկատվության արտահոս կարող է եղած լինել։ Անցեք կտրուկ քայլերի, կամ պաշտոնապես հայտարարեք, որ մեկ շաբաթով հրաժարվում եք Թավիշից, և ընդամենը մեկ շաբաթում կոնկրետ ես մի քանի ոչիստի հուղարկավորություն կկազմակերպեմ։ Բավական է, մեր նյարդերի հաշվին Թավիշ անեք։ Գյոզալ հեղափոխության հաղթանակը դարձել է ձեր առնելիք, ազատ խոսքը վերածվել է լկտիության, մաքրեք ձեր շուրջ բոլորը։ Կադրերի հարցում աստված վկա, խոստանում եմ ձեզ, ցույց տալ 18 անձի և այնպիսի անձանց, որոնք պատրաստ կլինեն ձեռքները դնել աստծո կտակարանին և երդում տալ, որ նվիրված կաշխատեն հանուն Հայաստանի պետականության և ձեր հեղափոխական գաղափարախոսության։ Դադարեցրեք Թավիշ կոչվածը և Ստալինյան բանաձևից ընդամենը 2% օգտագործեք, եղեք խիստ և ոչ ներողամիտ։ Վաղը ոստիկանությունը մի ռեպորտաժ կտարածի, որ ոստիկանությունը գտել է ձիաննային և նա ձերբակալված է, նախաքննությունը շարունակվում է, բավական է, իրոք բավական է, մենք մարդ ենք, և եթե իսկապես մեր ձայնը լսելի է, ապա վերջ տվեք Թավիշին և տոտալ գործողություններ իրականացրեք։ Ձեր Նիկոլանուն է, ի վերջո ոչ թե անձի անուն է, այլ մի ամբողջ պետության ղեկավարի անուն, ում անվան շուրջ 2018 թվականի դեկտեմբերի 9-ի խորհրդարանական ընտրությանը լեգիտիմ ճանապարհով քվեարկել է մոտ 885,000 Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Իսկ այսօր Նիկոլի անվան շուրջ շատ լկտիկ հարոզներ և սաբոտաժներ է իրականացվում։ Հարգանքներով զայրացած, բայց հպարտ քաղաքացի Հայկ Թորոյան։